Հանդիպման ինչի համար։ Ռոմանտիկ ընթրիքի։ Լուսամուտը բաց գոնե։ Սպասի, հա։ Հավատացիր այդ ռոմանտիկ ընթրիքի մասին, հա։ Խնդրեմ։ Օրիորդ Լիզա, կրակ այրիչ կտաք։ Հա, ասես։ Ոնց որ գցի։ Մաշ, մամա չի տենում։ Բայց դու լրի պանով եղես, հա։ Քեզ թվում է այդքանը չեմ մտածել։ Այս մամայի սիգարետներն է, ինքն է պահում։ Քեզ թվում է, որ գա տեսնի պակասել է կամ տեղը շարժված է, պետք է ասի Մարիշ ուրա սիգարետս, որ ես էլ իմանամ ծխող է, պապային ասել։ Չնայած չեմ ասի, բայց դե։ Լավ, վատ չի։ Կարող է պայուսակիդ մեջ մոխրաման լինի։ Չէ, Մարիշ։ Լսի, բանն էլ պատմեմ, սկսի։ Հա, ճիշտ է, լսի։ Նախ սկսի խմել, իսկ ես հիմա աշխարհի ամենահետաքրքիր պատմությունն եմ պատմելու։ Ուրեմն, Չես ինձ զարմացած նայում։ Զարմանում ես, որ խոհանոց եմ եկել։ Չէ, ուղղակի նայում էի, կներեք։ Ոչինչ, ներողություն մի խնդրի։ Ամեն ինչ կարգին է։ Ժամը 7-ին հյուրեր ունենք։ Իսկ ամուսինս խնդրեց, որ խմորեղենը դու պատրաստես։ Ուրախ եմ, որ հավանում եք, շնորհակալություն։ Ես անտարբեր եմ խմորեղենի հանդեպ։ Ինձ համար ավելի կարևոր է, որ կազմվածքը չփչանա։ Կհասցնես, չէ՞, ժամը 7-ի համար։ Հա, իհարկե, ահագին ժամանակ կա, կհասցնեմ։ Շատ լավ։ Կստացի, ես բան եմ ուզում ասեի։ Լավ, լավ, թող մնա հետո։ Թող մնա հետո, լավ, դու գործդ արա, արագացրու, որ հասցնես։ Մանե։ Ինչ։ Ինչ ես տենց նստել։ Որովհետև դու ասիր, որ պետք է շատ համով բան պատրաստես։ Հա, կարող է, եւ երբեք չեմ պատրաստել։ Այսօր այդպես ստացվեց, ոչինչ։ Հիմա ուտելու բան կբերեն։ Ես ուրիշ բան չեմ ուզում ուտել։ Հիմա հատուկ դերասանություն ես, հա, անում։ Ես դերասանություն չեմ անում, ուղղակի չեմ ուզում ու վերջ։ Որ քիզ խելոք պահես, կթողնեմ գնաս խաղաս։ Ինչ։ Համակարգչով խաղաս, հետո դասերդ կանես։ Պիծան բերեցին։ Ախ, էլ չեմ համբերում, երբ են ուտելիքը բերելու, որ ուտեմ գնամ խաղամ համակարգչով։ Քանի չի փոշմանել։ Ինչ լավն ես դու։ Դու էլ ես լավը։ Վсё, Մարիշ, հավաքի։ Ճիշտ ես ասում, որ սկսում ենք, էլ վերջ չի երևում։ Լուսամուտն էլ բաց, Մարիշ։ Վայ, սպասի ասեցի։ Ես մոմի իզուր չեմ վառել։ Սա տես, ինչ ա լինում հիմա։ Հիմա հենց ասում եմ 3, 4, միասին փչում ենք։ 3, 4։ Հա, ինչ։ Այս ծուխը նպաստում ա, որ մյուս ծուխը վերանա, սովորի։ Լավ, в общем, սկսի ինչ ունեիր պատմելու։ Ասում եմ, բայց եթե չհամաձայնվես, կխեղդեմ։ Ասա։ Հուսով եմ չես մոռացել, որ երկու օրից ծնունդս ա։ Ահա։ Դե որոշել եմ, որ գնանք միտեղ նշելու։ Երկու տարբերակ կար, մեկը տունը նշելն էր, որը հեչ իմ սրտով չի, մյուսն էլ դե դրսում։ Մամային ասեցի դրա մասին, ասեց դե երևի, ինչը նշանակում է, որ այդ 100% է։ Маш, բան չեմ հասկանում։ Լսի ուրեմն, ես մամային ասեցի, որ ուզում եմ ծնունդս ինչ-որ տեղ նշել։ Ինչ-որ դիսկո կամ կաֆե, չգիտեմ։ Ինքն էլ ասեց, դե հա, երևի, Մարիշոկ ջան։ Իսկ ինչը նշանակում է, որ այդ 100%-անոց է մեր գնալը։ Բայց դե իհարկե այդ դասանի լակոտ-լուկուտներին ոչ մեկին չեմ հրավիրելու։ Անմոռանալի օր ա լինելու, հետո ինձնից շնորհակալ ես լինելու։ Այդպիսի օր չկա։ Մեր կյանքում չի եղել դեռ, ծնունդս է, չէ՞, վերջապես։ Հենց որ կգնաս, լավ կպատրաստվես, այսօրվանից էլ կարող ես։ Բա որ իմանան։ Маш, բա որ իմանան։ Լավ էլի, Լիզա։ Ծխելդ ասեմ, թե համեստությունդ։ Էլի կեղծ սրբի դիմակը դրեցի՞ր։ Լիզի, լավ, всё։ Ուրեմն մենք ունենք այդ օրն առիթ։ Սիրուն հագնվելու, Վարսավիրանոց գնալու, ուշ տուն գալու ու բոլոր հարցերի պատասխանը Մարիշոկի ծնունդն է։ Կեցցես, տեղ հասավ։ Ուշ Դե է նշենք։ հասնում, բայց ոչինչ։ Ունենք խմելու բան։ Ես կարող եմ վատ բան մտածեմ, ամեն ինչ հաշվարկված է։ Սի կարող վերջում ես հաշվապահ դառնամ։ Կարող հաշվարկել է ստացվում։ Հանգստացի, ուզում էլ հաշվապահ դառնայի։ Դեռ չէ հեռախոս կունենամ։ Լուրջ ես ասում։ Նշել ա պետք հաստատ։ Այն տղերքին եմ զանգելու, գիտես, չէ՞, ուզում էիր, չէ՞։ Այն օր որ ասում էիր համարները տուր։ Հիմա կզանգեմ։ Լավ չի լինի։ Լավ ա։ Այնպես որ հիմիկվանից պատրաստվի, անմոռանալի օր ա լինելու։ Մի երկու տարի կհերիքի, որ հիշենք։ Այ դե լավ, գնա խմելու բան բեր, գնա։ Լուսի, բայց այդ մեկի տեղը չգիտեմ։ Ինչ ա, բայց ինչ ա։ Լավ, հələ սպասի։ Տատան ինչ-որ բան է սարքել, վիշնյովկա է, ինչ ա, սպասի։ Անչափահաս ալկոհոլիկ, բաժակները հանի։ Տատան ա սարքել, գիտես, չէ՞։ Լսի, կծու հոտ ա գալիս։ Մամ, պիցցան շատ համր, բայց էլ փորիս մեջ տեղ չկա։ Գնամ համ կամպյուտեր կխաղամ, համ էլ կուտեմ։ Գնա, գնա։ Դե դուրը շատ է գալիս, շատ լավն ես։ Դե լե շատ լավ է։ Տարերքի մեջ է, ինքն ու կամպյուտերը։ Էլ ուրիշ բան պետք չի իրան։ Շատ լավ երեխա է։ Շատ փոքր է հələ, բայց խելացի է երևում։ Դե, հենց միջավայրում ա ապրում, որ ես իրա տարիքում շատ խեղճ էի, շատ։ Ոչինչ չկար, ոչ մի հնարավորություն։ Իսկ հիմա ինքը գիտի, որ ապահովված ա, իրան հետևող կա։ Դրա համար էլ վստահ ա։ Օգտվի, ինչի չես վերցնում։ Դե միշտ էլ տենց ա։ Երբ որ դժվար կյանքով ես ապրում, շուտ ես մեծանում, ավելի լուրջ ես լինում։ Իսկ երբ որ ամեն ինչ նորմալ ա, ապահովված ես, կարաս նորմալ մանկություն ունենաս։ Դե մենակ դժվար կյանքով ապրող մարդը կհասկանա այդ ամեն ինչը։ Մամային տուն եմ բերում, հա։ Վաղը չէ, մյուս օրը։ Իմ ծննդյան օրը։ Վայ, տես լավ բաներ են լինում։ Քեզ նվեր ես, հա, պատրաստում։ Քանի տարեկան ես դառնում։ 16։ 16։